Բարև ձեզ, Ազատություն TV-ն է ուղիղ եթերում, ինձ հետ այստեղ Ռուզանա Ստեփանյանն է, ես Հրայր Թամրազյանն եմ և մենք սկսում ենք այսօրվա մեր լուսաբանումը, ինչպես գիտենք, Ռաֆ Հովհաննիսյանը այսօր, այսինքն ուրբաթ օրը ժամը 6-ին հանրավակ է հրավիրել Ազատության հրապարակում և հիմա մենք տեսնում ենք մարդիկ նույնիսկ անձրևը չի խանգարել, որ նրանք գան և տեսնեն Ռաֆին հերթական անգամ ինչ է ասելու նրանց և ինչ խորհուրդներ է տալու, ինչ պատգամ ունի, ինչ ուղերձ ունի։ Պետք է նկատել, որ ժողովրդի մեծ մասը արդեն պատասխանել է Հովհաննոցների, Անձրևանոցների տակ։ Քիչ առաջ բարիկը ցուցադրում էր հենց այդ կադրերը։ Հիմա լսենք Ռաֆ Հովհաննիսյանի ելույթը։ Ազատամարտիկ, ազգային հերոս, դաշնակցական ընկերոջ Հրաչ Մուրադյանի համար պատասխան պիտի տամ։ Վստահ եմ, որ Արմենը Ռուստամյան և մեր մյուս բայքարագիցները խոսք ասեն Հրաչի մասին։ Բայց որևէ պատրվակ, պատճառ, բացադրություն չկա, առ այն, որ մեր հպարտության զինվորը, հրամանատարը իր ծառայության մեջ, մեր սրբության սրբոց հայրենիքում կյանք տված իր ընկերների հետ մեկտեղ, վախկոտ, գուսակցականացված ռեժիմը իր ստոր գործիքներով վախկոտ հագահայ գործողությամբ բիսկետներ Հրաչին, այնալ ազգային հերոսի դարետարցին, այնալ մեր հայրենի գյուղում, ոչ միայն մի ռոպե լրություն, այլ մի գյանք հանցնարություն և նվիրում, որտեղ որ ազատության դրոշը ձածանի լերանգադարից, այդ ջիչի մեջ, այդ երեխու գոչունում լինելու է Հրաչը։ Մեր հայրենիքի, Հրաչի դրոշի հագուցման համար։ Բայքար այսօր է։ Երեկը իր հերթին, ապրիլի 9-ը նույնպես, բայքար այսօր է, ուրիշը չկա, ոչ հայրենիք, ոչ հավադամք, ոչ Հրաչ, ոչ երեխայի աբակա, ուրիշը չկա, մեզանից կախված է, գնենք մեկ-մեկ, բայց չենք ծնկելու, պիտի հաղթենք։ Սա մեր օրն է։ Եվ մենք միասին հազարներով և հայրուր հազարներով, միլիոններով ակնհայտ և ամեն մի միջածկում հայաստանյան եղանակի տակ այդ հազարների մեջ մենք մեկ ենք հայրենիքի համար և ընդիմանում ենք սդին, գեղձին, անարդարության, պետվար դաստութին այդ սրի գայության համար, որ պործեցին իչեցնել մեր գողքին։ Եվ վայ նրանց, ովքեր ապրիլին ինին սուտ երդում են ուտելու, չենք ներելու, չենք ներելու։
Սա այն օրն է միասնության ազգային, որտեղ չկա բաժան-բաժան ժողովուրդ, ազգ և պետություն. Մենք մեկ ենք փողոցներում, հրապարակում ազատության և հանրապետության, գյուղում և քաղաքում, բանչում ենք ճշմարտությունը, բանչում ենք արդարությունը, մերն է ազատությունը, և մեզ չեն մերժելու, սա մեր իրավունքն է, և մեր ազատությունը. Սա արևի, լույսի, հայրենիքի խաղաղության բանակն է, անձեն, զինված ենք մեր իրավունքով, և որքան սպեցնազ բերեք, զենք բարձրացնեք, մենք կնում ենք մեր հայրենիքի համար, խաղաղ, դեպի հաղթանակ! Սիրելի հայրենակիցներ, ձեր վստահությամբ և լիազորությամբ զինված, մեր հայրենիքի առջև զարացած հիմնախնդիրների լուծելու անհուն պատասխանատվությամբ, գնահատելով նաև ձեր վճռականությունը ներկա համազգային ճգնաժամին համապարփակ լուծում տալուն, և մեր արդեն հատած համբերությունը անարդարության, գեղձիքի, հուսալքության և ճակատագրապաշտության հանդեպ, ես առաջարկում եմ ենթարկվել ժողովրդի ձեր հրահանգին, ապրիլի 9-ին, առավոտյան ժամը 11-ին, ազատության հրապարակում, լինենք ազգովի մեկնարկող նոր Հայաստանի հռչակման և երդումակալության արողության։ Գալից ենք Մոդիկից և Հերույից, Հայրենի հողից և Արցախից, Սփյուռքի ամենահեռավոր տարածներից, Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա, գալից ենք ոտքով, մեքենայով, հանրագարկով, Հյուսիսից և Հարավից, Հայաստանի հաղթական բոլոր քաղաքներից և գյուղերից, հաղթական Գյումրիից, Վանաձորից, Իջևանից, Արմավինից, Նոյեմբերյանից, Էջմիածնից, Կապանից, Աբովյանից, Նորհաջնից, ամենավախկոտ, գեղդոտ, համատարած գեղձիկ տեսած, Սյունիքի, Գեղարքունիքի, Արարատի, Արագածոցնի, Արմավինի մարզերից, գալիս ենք քշելու այս գեղդոտ իշխանությունները։ Գալիս ենք ընտանիքներով, ընկերներով, լիազոր վստահությամբ, ներքին կասկածը և վախը հաղթահարած, գալիս ենք Լեոնիդով, Մոնտեով, Մովսեսով, Սպարապետով, Սարդարապատից մինչև Բաշապարան և Ղարակիրիսը, գալիս ենք չնահանջելու, գալիս ենք չծնգելու, գալիս ենք մեր մեծ սխալը ուղելու, և չարիքը վանելու, և ճամփելու հանձնարարությամբ։ Մենք միասին պատասխանատու երդում ենք տալու, նոր Հայաստանի ողնաշարը, արյունը, դրոշակը և սամանադրությունը մենք միասին պիտի դառնանք ապրիլի 9-ին, ուղիղ ժամը 12-ին։
մեր հրճագումն է նոր Հայաստանի։ Վաղը հաղթարած ժողովուրդ, հպարտ, արժանապատի, իմացեք, հստակ, մի անգամ և ընդմիշտ, որ այս աշխարհում հայրենի սրբավայր հողում դուք եք աղբյուրը, ագունքը, երաշխավորը իշխանության, հիմքը պետության և դատավորը վերջին, դատարանը մենք եք միասին։ Այնպես որ գալդ բարի Հայաստան, ժողովուրդ անգախ և անվախ, ժողովուրդ ազատ, ապրիլի 9-ին, ժամը 11-ին, այս հրապարակում ազատության, ազատամարտի, անցյալի և ապագայի, պիտի բաժանենք ոչ թե Սուրբ Կիրք, որը մեր հոգու մեջ է և աղոտքի, չենք բղձելու, պիտի տարածենք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Եվ ոչ միայն երկրորդ հոդվածի, այլ ամբողջ սահմանադրության հիման վրա, ժամը 12-ին ապրիլի 9-ին, մենք պիտի երդվենք նոր Հայաստանի մեր հրճագման համար։ Այդ հանդիսավոր համազգային արարողությունից հետո մենք մեզ թույլ պիտի տանք իրան շնորհավորել ժպիտով, ուրախությամբ, դոնախմբությամբ, մեզ հետ կլինեն վերածնունդ երկի բարի համույթը և վան ազգակրական համույթը։ Իրար կշնորհավորենք նոր Հայաստանի հրճագումը։ Իսկ նույն օրը ժամը 5-ին կորոշենք միասին ազատության հրապարակից, թե հանրապետության հրապարակից միասին քայլելու ենք մեր հայրենիքի համար և գնալու ենք վերադարձելու իշխանությունը ժողովրդի։ Ձրակրային ելույթով առաջարով այսօր ամփոփեմ, որ մեր մյուս պայքարագիցները, ամեն մեկը մի նվիրական քաղաքացի և հայրենագից, հուսակցական թե քաղաքացիական, մեկս մյուսին ուժ պիտի տանք ապրիլի 9-ին, հուսակցություններ հին և նոր, քաղաքացիական հոսակներ։ Ես չեմ հաշվում, հավատակնի չեմ, բայց ով ժողովրդի հետ է այստեղը լինելու, ապրիլի 9-ին ժամը 12-ին։ Եթե պետք է, մի օր շուտ եկեք, 7-ին, թե 8-ին, չսպասեք մինչև 9-ի առավոտը։ Եվ եթե որև է իրավապա հայրենագից, ում շատ եմ հարկում, և դա պաստել եմ իմ կյանքով և խոսքով, եթե որև է մեկը ճանապարհ փակի, եթե որև է մեկը դեմ կանգնի հայ ժողովրդի ընթացքին, պայքարին, հաղթանակին, ժողովրդի դատարանը պիտի պատասխանդա։ Դրա համար, սիրելի ոստիկաններ, կատարեք ձեր պարտականությունը, ուղեցեք մեզ, ապահովելով մեր անվտանգությունը, որը դա այս ճանապարհը նաև ձերն է, քաղաքացի և ոստիկան, զինվոր, երդասարդ և ալահեր գյուղացի քաղաքացի, միացում, միացում դեպի հաղթանակ։
Ablinin, voște te badi mastov, ail his dragan, am pochagan, hai gagan imastov. Dergahaneng, sa azgain donakhputune, azgain miastutyan mer ukh. Մենք հայտարարում ենք գործադուլ եւ դասադուլ ողջ հանրապետությունում։ Հաջորդիվ, որ ժողովուրդը ունենա իր սահմանադրական իշխանությունը, այդ դեղը կհանենք, բայց այդ տոնը ուսանող, ուսուցիչ, ոստիկան, զինվոր եւ Հայաստանի քաղաքացի միասին պիտի դոնենք։ Աբլինին, սիրելի հայրենակիցներ, մեր մանկաբաժները, ուսուցիչները, դնորենները, ուսանողներ եւ աշակերտներ, պիտի գան հրապարակ, որովհետեւ նրանք արժանի են աշխարհի ամենալավ գրթական համակարգին, որը պիտի ունենան։ Գործարարները պիտի գան Աբլինին, որպեսզի իրենց գործը, որով արժեք են ստեղծում, աշխատատեղ են բացում, պաշտպանված լինեն օրենքով եւ ոչ թե օլիգարխների կամ իշխանամերձ շրջանակների խեղտամա վիճակում լինեն, պիտի գան, որ օրենքը պաշտպանեն գործարարին։ Կանայք պիտի գան, որպեսզի իրենց ամուսինները վերադառնան Խոբանից եւ Սփյուռքից։ Ազատամարտիկները պիտի գան ապացուցելու համար, որ մենք միասնական ենք եւ որ արյունը իզուր չի փակվել։ Գյուղացին պիտի գա, որովհետեւ ինքը պիտի գիտակցի, որ ինքն է Հայաստան սրբավայրի մշակը եւ պահապանը, եւ առանց իրեն չկա անվտանգություն կամ բերք, հաց եւ ջուր։ Երիտասարդը պիտի գա իր ապագան գերդելու համար, հերթափոխը ընդունելու համար, եվ դարիքավորը, ալեհերը պիտի գա մեր երեխաների, մեր փորդիկների ապագան Աբլինից սկսյալ միասին ապահովելու համար։ Մի քանի զգուշացում ես մարզային այցելությունների ուխտագնացությունների ժամանակ ասել եմ, հիմա էլ ասում եմ այդ Երևանում, մայր հրապարակում։ Մեր հպարտության աղբյուր զինվորներին թողեք սահմանի վրա, որտեղ իրենց բարդ կգադարում են, ապահովելով մեր խաղաղությունը և տարածքային ամբողջականությունը։ Չփորձվեք Արցախից կամ որևէ այլ հայրենի անգյունից սպեցնազ բերել, Ագանովսկի չգեմ խմբավորումներ բերել։ Ով գալու է, գաննելու է ժողովրդի կողքին, և ընդունելու ենք իրենց մեր կողքին, որտև հաղթանակը նաև նրանց է լինելու։ Երկրորդ, մինչև Աբլինը, եթե որևէ մարդ ասելիք ունի մինչև ամսի 9-ը իր պաշտոնագադարումը իրացնող Բարոն Սարգսյանը կամ հայրապետը վերապար, ոչ, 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 սխալ եք, ոչ, եթե որևէ մեկը ասելիք ունի, մենք կլսենք, կգնահատենք իրենց ցանկացած քայլ դեպի ժողովուրդ, կգնահատենք նաև
ai cali bața gaiutună. Hai martec. E menchi de vrabli in in. Menchi de naloic azgai mi astutian don. E voci mega ci haramelu. Mer azgai mi astutiună. Sibeli hai magister. Մի քանի օրից ավելի 7-ներ շնորհավորում եմ մեր բոլոր գանանց, քույրիկների, մայրիկների այդ գեղեցիկ դոնի առիթով։ Այդ օրը, ամսի 7-ին, բարև Երևան դաշինքը, ինչպես մեր հարկելի այլ մրցակիցները, դաշնակցությունից, հագից, այլ գուսակցությունից պիտի մեկնարկեն քաղաքապետական ընտրությունների բայկար, բոլորին հաջողություն։ Յոթին կրնենք մեր գանանց հետ, հաջորդ ուրբա ժամը 6-ին, ամսի 12-ին, ժամը 6-ին ունենալու ենք նոր Հայաստան, նոր վիճակ, չկասկածեք, հաջորդ ուրբա մենք կխոսենք միայն քաղաքապետական ընտրությունների մասին, բայց հիմա մենք պիտի կենտրոնանանք մի օրվա վրա, այդ որ օրն է, ապրիլի 9-ին, որ ժամին, ժամը 11-ին, ուղիղ ժամը 12-ին, կեսօրին, նոր Հայաստանի միասնական հռչակումն է։ Եվ վերջում, մենք կտեսնվենք ապրիլին, երևի ես վերջ անգամն եմ, որ ես Բադալասկան կտեսնեք իմ վրա, մենք մի այդպես, երևի փողկապը կամ այդ օրը, ուզում եք փողկապը, կոստյումով անողը։ Իսկ հիմա ներողություն խնդրելով, որ մի քիչ երկար խոսեցի, բայց ներշնչեց ինձ իմ բաբի Կասպարի նամակ, իմ որդին Գարինը, հրաշմ է նոր սերունդը, որ գալու է նոր Հայաստան գերդերը։ Լսենք հիմա մեր մյուս հրեդորներին, ամեն մեկը մի հպարտություն, մեկ ուժ, եւ բոլորը վստահ եմ, ապրիլի 9-ին, ժամը 12-ին, ժողովրդի կողքը կանգնելու ենք եւ ստեղծելու ենք նոր Հայաստան։ Եվ վերջում, ես արդեն Լրոթյան ուղ, մինչև ապրիլի 9-ը, բայց մինչ այդ գեցեք, որտև սա մեր անձրևն էր, մեր օրդնանքները ոչ դուն չգնաց, և բոլոր եղանակների համար մենք պիտի տանեք մեր բայկարը, մնացեք, լսեք մեր հրեդորներին, և երբ այսօրվա հավաքը ավարտվի և պատրաստվենք ապրիլի 9-ին ժամը 12-ին մեր հավաքական երթունակալության, մենք միասին պիտի երթ, բարևի երթ կատարենք, ոստիկաններ, խնդրում եմ մեզ ուղեկցեք այսօրվա հավաքից հետո Հյուսիսային Պողոտա, Հանրապետության Հրապարակ, Ամիրյան Պողոց, Պրասպեկտ և վերադարձ դեպի ազատություն և հաղթանակ։ Հաղթանակ! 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 Մի քանի շաբաթ դաշնակցությունը այս հարթակից ելույթ չի ունեցել, բայց մենք հրապարակում ենք եղել, մենք միշտ այստեղ ենք և ամենաշարակրգիրն ենք, վստահեցնում եմ ձեզ, հասնի իր նպատակներին։ Մենք պաստարը բերեց, մոր քիչ առաջ
Armen Martirosyan ցույց տվեց, որ շենքի գրքին էր։ Հայաստան! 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 Ողին ազդեցինք մի մեծ հերոսի, մի մեծ այի, մի մեծ մարդու։ Մեր ցավը եռապատկում, բազմապատկում է այն պատճառով միայն, որ մեր ընկեր այդ հերոս անձնավորությունը ամեն ինչ արեց, որպեսի բոլորը խաղաղ իրավունքն ապահովի մեր սրբազան հողում, բայց իր կյանքը հենց հայրենիքում խլեցին։ Ոչ մի այլ բացատրություն, ոչ մի այլ արդարացում, ոչ մի այլ տիպի մեկնաբանություններ չեն կարող այս մեծ կորուստի տեղն առնել, որտև եթե մի երկրում հերոս է զոհվում դավադիր գնդակից, ուրեմն այդ երկրում հաստատ լուրջ պրոբլեմներ կան, այդ երկիրը այսպես մնալ չի կարող, մենք պարտավոր ենք փոխել մեր երկիրը, մենք պարտավոր ենք դա կատարել միասին, մենք այս հնդիմադիր շարժման մեջ ենք առաջին իսկ օրից հենց այդ նպատակով։ Ես վստահ եմ, որ մենք հաջողելու ենք։ Ժողովրդի իշխանության հաստատմանը հասնելու մեր գլխավոր նպատակը, ինչպես մենք բազմիցս ասել ենք, ունի նաև հանգրվաններ, և ամեն մի հանգրվան մեր համար նույնքան կարևոր է, որ կարողանանք հզորացնել մեր շարժումը և զուգահեռաբար անընդհատ թուլացնել այն մոնոլիթ կառույցը, որ մեր առջև կանգնած է իշխանությունների այսօրվա պահվածքի համապատասխան։ Եվ այդ լուրջ հնարավորությունը մենք երկու հանգրվանով այսօր տեսնում ենք, և սա առաջին հերթին ուղղված պետք է լինի իշխանություններին։ Մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, և իշխանությունն էլ պետք է հասկանա, որ այսպես շարունակվել չի կարող, սակայն մենք պետք է ստիպենք նրանց հստակ ժամանակացույցով սկսելու պետական համակարգի խորքային և արմատական վերափոխումը։ Սա չի կատարվել երբեք անկախությունից ի վեր, մենք սա պարտավոր ենք այս մեծ զարթոնքով միասին հասնել այդ խնդրի լուծմանը։ Առաջին մոտիկ հանգրվանը դա այն է, որ մենք պարտավոր ենք ուղղակի օգտագործել դա և գալ իշխանության Երևանում։ Այս երկու գործընթացները միմյանց փող լրացնող են, կարող են շարժումը հունավորել և կազմակերպել, և ժողովրդի համար կոնկրետ շոշափելի արդյունք ապահովել։ Առանց այդպիսի արդյունքի մենք դիտուր չտանք, որ որևէ գործընթաց մարդկանց մեջ հուսահատություն առաջացնի, մարի շարժումը կամ տանի արյունալի բախումների ու զոհերի։ Ինչ վերաբերվում է առաջին նպատակին, այսօր թվում է, թե իշխանությունների կողմից դրսևորվում է բանակցելու պատրաստակամություն։ Իհարկե լավ է, բայց չի կարող գոհացուցիչ լինել և չի հանգեցնի պարբերաբար կրկնվող հետընտրական լարվածությունների թուլացմանը, քանի դեռ իշխանությունները խուսափում են ընդունել երկրում կուտակված երկրի ողջ ծավալը ու լրջությունը, և դրանց ծնող պատճառները վերացնելու հրատապ անհրաժեշտությունը։ Իսկ բոլոր ցավերի և անարդարությունների պատճառների պատճառը բազմիցս ասել ենք, մեկն է իշխող կուսակցության և պետության նույնացումը։ Սրա պատճառով է, որ պետությունը ժողովրդին ծառայելու փոխարեն ծառայում է վարչախմբին և նրան սպասարկող շրջանակին։
aha bolor anartharutyunneri aghpyure. Hends sa e, vor ishkhanutyunere khusapumen entunel. Mez aracharkumen yerkhosutyun, bats anhasts'e yev makeresayin popohutyunneri shurj. Menk katrakanapes dem enk dran, yev merjel enk ait aracharke. Menk չենք պատրաստվում ներքաշվել այնպիսի մի անպտուղ եւ ինքնանպատակ երկխոսության մեջ, որից օգուտ չունի հայ ժողովուրդը։ Մեզ այո, պետք են սահմանադրական բարեփոխումներ, բայց հստակ ուղղվածությամբ, որ վերջ դնեն նախագահական այս միահեծան իշխանությանը եւ հաստատեն կառավարման խորհրդանական համակարգ։ Մեզ այո, պետք են ընտրական բարեփոխումներ, բայց հստակ նպատակով, որ վերջ դնեն իշխանության վերարտադրումն անընդհատ ապահովող այս խայտառակ մեծամասնական համակարգին եւ քաղաքացիական հասարակության ու դիմությանը տան լուրջ գործիքներ, հաստելու ընտրախախտումների անհրաժեշտ ծավալը ու անբավեր ճանաչելու կեղծված ընտրությունները։ Վերջապես, Հայաստանում պետք է ավանդույթ դառնա տրամադրել ընդդիմությանը օրենքի ու ժողովի իշխանություններին վերահսկելու եւ հակակշռելու հնարավորություն։ Այսօր հակառակ ավանդույթն է, որի զոհն ենք դարձել բոլորս, երբ իշխանությունները չկաշկանդվելով եւ չվերահսկվելով դառնում են անսանց ու անբարտավան, այլասերելով իրենք իրենց ու իրենց շրջապատին։ Հետևաբար, եթե շատ հակիրճ ձևակերպենք նոր երկիր ու պետություն ունենալու դաշնակցության պատկերացումը, սա է նոր կառավարման համակարգում, նոր ընտրակարգով, նոր խորհրդարանի ընտրություն, օրենքով տրամադրելով ընդդիմությանը իշխանություններին զսպելու կոնկրետ լիազորություններ։ Սա հենց այն մեր առաջարկած հանգրվանային ձեռքբերումներով ընդհանուր ճանապարհն է, որը անխուսափելիորեն կբերի ժողովրդի իշխանության հաստատմանը երկրում բոլոր մակարդակներով։ Հենց այդպիսի մի հանգրվան ենք մենք դիտում մայիսի 5-ը, հաստատելու ընդդիմության իշխանությունը Երևան քաղաքում։ Դժվար է գերագրատնել դրա նշանակությունը, թե մեր այս ընդդիմադիր շարժման, թե հատկապես երևանցիների և մեր երկրի ժողովրդավարացման համար։ Մի բան է ընդդիմության ներուժը և ժողովրդային շարժումը առանց այդպիսի լծակի բոլորովին այլ ընդդիմադիր քաղաքապետ ունենալու պարագայում։ Հաճախ ժողովրդավարական գործընթացները տարբեր երկրներում հզոր թափ են ստացել հենց այդ ճանապարհով։ Եվ պատահական չէ, որ իշխանություններն ամեն ինչ արել եւ անելու են, որպեսզի նսեմացնեն այս ընտրությունների քաղաքական նշանակությունը, դրանք ներկայացնելով որպես զուտ տեղական նշանակության միջոցառում, որը կոչված է լուծելու թաղային կենցաղ-սպասարկման հարցեր։ Իհարկե, հատուկ անտեսվում է այն, որ խոսքը մայրաքաղաքի մասին է, որտեղ կենտրոնացված է երկրի ողջ ռեսուրսը, որ մայրաքաղաքի կառավարումը իրականացվում է այդ պատճառով հատուկ օրենքով, որ այդ օրենքով նախատեսված քաղաքապետի և ավականու բազմաթիվ լիազորություններ լիարժեք երբեք չեն իրականացվել, որտեղ ներկայացնելով նույն կուսակցությունը այդ սուբյեկտները ընտրվածից փաստացի վերենացվել նշանակվածների։ Սրա վկայությունն է, որ 4 տարվա ընթացքում 3 քաղաքապետ են փոխվել Երևանում։ Ընդդիմության հաղթանակի դեպքում նման իրավիճակ չի կարող առաջանալ։ Ճիշտ հակառակը, վերջ կդնվի իշխանության այս միահեծան դրվածքին։ Ավելին, ընդդիմությունը հնարավորություն կունենա ցույց տալու, թե ինչպես կարելի է ժողովրդի իշխանությունը իրականացնելով թեկուզ առանձին մի տարածքում հաստատել, հասնել լավ կառավարման, օրինականության և կարգ ու կանոնի հաստատման։ Ահա այս ճանապարհով է, որ ընդդիմությունը ի հեճուկս իշխանությունների պետք է կարողանա առավելագույնս այս ընտրապարակից ստանալ, որտեղ սա պայքար չէ ավականում մի քանի տեղ ունենալու համար։ Սա պայքար է ժողովրդին ներկայացնող ընդդիմության իշխանությունը Երևանում հաստատելու համար։ Իսկ Երևանում ձեռք բերված իշխանությունը կդառնա Հայաստանում ամբողջական իշխանապահության համար մղվող պայքարի հզոր միջնաբերդ։ Այս վճռականությունն է ուզում մեր ժողովրդին հաղորդել դաշնակցությունը մեր իսկ կարդախոսով «Երևան փոխիր Հայաստանը»։ Սիրելի ժողովուրդ, մայիսի 5-ը շատ իրական է, որ գա ընդդիմությունը իշխանության։ Դրա համար մեզ պետք է համախմբված պայքար, լայն ճակատով։ Եվ այդ պայքարը չի սահմանափակվում միայն Երևանով։ Մարզերից այսօր պետք է քաջալերեն երևանցիներին ակտիվորեն մտնելու այս պայքարի մեջ, որտեղ սա հաղթանակ է նաև մարզերի համար։
ոչիշխարական ուժերի համախմբումը նախընտրական դաշինքով չստացվեց, բայց ոչինչ կորսված չէ, հնարավոր է դա վերականգնել հետընտրական դաշինքով, այնինչ չստացվեց կատարել հետո։ Մենք կարող ենք այս ընտրություններով եւ հետագա բոլոր քայլերով միասնական համախմբելով փոխել մեր կյանքը, մեր երկիրը, Հայաստանը եւ ունենալ այն երազած Հայաստանը, որ երազել են մեր հերոսները, Հրաչը Մուրադյան։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, վերջին շրջանի ամենաքննարկվող թեմաներից մեկն այն է, թե ինչու Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի նախագահները միանգամից շնորհավորեցին Սերժ Սարգսյանին իբր Հայաստանի նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Այս թեմայով բազմաթիվ հոդվածներ են եղել, քննարկումներ, որոնց հեղինակները ամենատարբեր կարծիքներ են արտահայտել։ Հարգանքով վերաբերելով արտահայտված բոլոր կարծիքներին, կարծում եմ կա մի կարևոր հանգամանք, որը տվյալ պարագայում վճռորոշ է։ Ֆրանսիայի, Ռուսաստանի, ԱՄՆ-ի, մյուս երկրների նախագահները իրենց ծառայության բերումով պարտանվոր են արձանագրել իրողություններ։ Տվյալ դեպքում իրողությունը, որ նրանք արձանագրել են Սերժ Սարգսյանին ուղված իրենց շնորհավորանքներով, այն է, որ 2013 թվականի ապրիլի 18-ի նախագահական ընտրությունների պաշտոնական արդյունքներով Սերժ Սարգսյանը մնացել է իշխանության։ Գերտերությունների ղեկավարները արձանագրել են այդ իրողությունները, հիմնվելով Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրության վրա։ Որևէ պետության ղեկավար չի կարող առաջնորդվել այնքան խավարկածով, որ ինքը պետք է կասկածով վերաբերվի օտարերկրապետությունների կենտրոնական հանձնաժողովների որոշումներին։ Եթե երկրներն իրար ԿՀ-ներին սկսեն կասկածանքով վերաբերվել, միջազգային քաոս կսկսվի, խառնաշփոթ։ Եվ ուրեմն Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրությունը, որով Սերժ Սարգսյանին վերագրվել է հաղթանակ նախագահական ընտրություններում, իրողություն է, որը կա, գոյություն ունի, եւ այդ իրողությանն են արձագանքում ոչ միայն օտարերկրյա պետությունների ղեկավարները, Սերժ Սարգսյանին շնորհավորելով, այլև Հայաստանի պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարմանները Սերժ Սարգսյանին նախագահ համարելով։ Այս ֆոնին ահա բնական հարց է առաջանում. միթե ուրեմն հնարավոր չէ չեզոքացնել վերը նկարագրված իրողությունը։ Իմ պատասխանը միանշանակ է. հնարավոր է, եւ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի տխրարչակ արձանագրության սահմանած քաղաքական իրողությունը Սերժ Սարգսյանի Բաղրամյան 26-ում մնալու մասին անհրաժեշտ է ցել չեզոքացնել քաղաքական, քաղաքացիական հետևական քայլերի միջոցով։ Հզորագույն քայլը, սակայն, որ կարող է բեկել ներքաղաքական իրավիճակը եւ Հայաստանում հաստատված ուժերի հարաբերակցության մասին պատկերացումը ապրիլի 9-ի հանրահավաքն է։ Եկեք թե կուս տեսականորեն ձևակերպենք, թե ինչ կարող է տալ այդ օրը Հայաստանի ժողովրդին։ Պատկերացրեք ուրեմն այսպիսի տեսարան. Սերժ Սարգսյանը մարզահամերգային համալիրում իշխանական դիվանագիտական նեղ շրջանակի առաջ երդում է տալիս, իսկ Հայաստանի 100 հազարավոր քաղաքացիներ հավաքվում են Երևանի ազատության հրապարակում, իրենցով լցնելով շրջակա տարածքներն ու փողոցները, հավաքվում են ի նշանավորումն այն բանի, որ իրենք Սերժ Սարգսյանին չեն ընտրել Հայաստանի Հանրապետության նախագահ ու չեն ճանաչում նրա իշխանությունը։ Սիրելի ժողովուրդ,
Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, նրանք ովքեր հետևել են իմ քաղաքական գործունեությանը, գիտեն, որ քաղաքացիական պայքարի համատեքստում ինձ համար երբեք առանցքային չի եղել հանրավայքի մասնակիցների թիվը, բայց ուշադիր եղեք, խնդրում եմ, ապրիլին այն բացառիկ դեպքն է, երբ կարևոր է առաջին հերթին և բացառապես այդ օրվա հանրավայքի մասնակիցների թիվը, որովհետև այդ օրը մենք չենք անելու սովորական հանրավակ, այդ օրվա խնդիրը շատ ավելի ընդարձակ է, ձևակերպել մի ուրիշ քաղաքական իրողություն, երրորդ հանրապետության պատմության մեջ աննախադեպ մի յուրօրինակ կենդանի քաղաքական փաստաթուղթ, նախագահական ընտրությունների մի կենդանի արձանագրություն, որը կդառնա մի այնպիսի ծառակշիռ քաղաքական իրողություն, որի հետ չի կարող հաշվի չնստել միջազգային հանրությունը, Հայաստանի պետական կառավարման և տեղական ինքնակառավարման բոլոր մարմինները. Ինձ այդ օրինակ թվաբանության համար երբեմն քննադատում են, բայց հիմա այստեղ չեմ վարանում հաստատել. Անհրաժեշտ է, որ Հայաստանի քաղաքացիների ներկայությունը ապրիլի 9-ի հրապարակում հաշվարկվի 7-8-900,000-ով, 1,000,000-ով. Դա պիտի լինի ոչ թե հանրավակ, այլ մարդկային քաղաքացիական օվկիանոս. Կհաջողվի անել նման բան, դա կլինի կոնկրետ իրավիճակ, չի հաջողվի, դա արդեն բոլորովին ուրիշ իրավիճակ է. Այսօր սակայն չեմ ուզում խոսել այն թեմայի մասին, թե ինչ կանխատեսում ունեմ ապրիլի 9-ի մտապակցությամբ և իրադարձությունների հետագա զարգացման ինչպիսի տարբերակ եմ պատկերացնում. Սցենարների մասին նախկինում բավականաչափ խոսել եմ. Այսօր ընդամենը ուզում եմ հայտարարել մի որոշման մասին, որը ոչ թե քաղաքական, այլ ընտանեկան որոշում է. Ապրիլի 9-ին ժամը 11:00-ին առանց մեկ րոպե ուշացման իմ ընտանիքի կնոջս ու 3 մանկահասակ երեխաներիս հետ լինելու եմ այստեղ Ազատության հրապարակում։ Այդ օրն իմ երեխաները դպրոց չեն գնալու, այդ օրը մենք հանրահավաքի հաշվին աշխատանքի չենք գնալու և ընտանիքով լինելու ենք Ազատության հրապարակում։ Այսպիսի դիրքորոշման համար բացի նախկինում նշածներից ունենք ևս մեկ քաղաքացիական հիմնավորում։ Գիտեմ, համոզված եմ, որ Ազատության հրապարակից մեր այդ օրվա բացակայությունը Սերժ Սարգսյանը և նրա թիմը կարող է մեկնաբանել և մեկնաբանելու է, եթե ոչ որպես զորակցություն, գոնե լուր համաձայնություն իշխանությունը բռնազավթելու իր գործելակերպի հետ։ Եթե Սերժ Սարգսյանը որոշել է երթվել իր շքախմբի ներկայությամբ, թող երթվի, բայց թույլ չենք տա, որ նա դա անի նաև մեր անունից, մեր ընտանիքի անունից։ Թույլ չեմ տա, որ Հայաստանի հայաթափումը, թալանն ու բարոյալքումը շարունակի նաև իմ ընտանիքի անունից։ Մենք գալու ենք Ազատության հրապարակ մեր ընտանիքի անունը տարանջատելու մարզահամերգային համալիրում տեղի ունեցող պետական սրբապղծությունից և իլուր Սերժ Սարգսյանի շնորհավորած օտարերկրապետությունների ղեկավարների հայտարարելու։ Պարոնայք նախագահներ, եթե Սերժ Սարգսյանին նախագահեք համարում, դա ձեր խնդիրն է, արձանագրենք ուղղակի, որ Սերժ Սարգսյանը ձեր պետությունների և որևէ մեկի հետ հարաբերություններում մեր ընտանիքը չի ներկայացնում։ Մենք ասում ենք, Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել, չունի և չի ունենալու Սերժ Սարգսյան անունով նախագահ և Ազատության հրապարակ են գալու այդ դիրքորոշումը աշխարհին, Հայաստանին, ինքներս մեզ, ի ցույց դնելու։
մենք ապրիլի 9-ին ժամը 11:00-ին Անտոնիո Քանդերց գալու ենք տոնելու 2013 թվականի փետրվարի 18-ին Հայաստանի քաղաքացու տարած լուսավոր հաղթանակը։ Մենք գալու ենք տոնելու մեր քաղաքացիությունը, մեր քաղաքացիության հաղթանակը։ Հաղթանակ կամ ոչինչ, հաղթանակ եւ ուրիշ ոչինչ։ Եվ ուրեմն, գեցե ազատությունը, գեցե քաղաքացիությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Թող ամեն մեկը իր սեփական ճշմարտությունը գիսի մեզ հետ, բայց որևէ մեկը հայրենիքի և հայ ժողովրդի ճշմարտությունը իրավունք չունի սեփականը շնորհելու։ Ոչ Սարգսյան, ոչ Վեհապար, ոչ Հովհաննիսյան, ոչ Սեփիլյան, սա հայ ժողովրդի ճշմարտությունն է, և մինչև վերջ մենք գնալու ենք այդ ճշմարտության հաղթանակով։ Արբլինի ժամը 11-ին պիտի բաժանենք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը բոլորին։ Զարուհին երկու խոսքով կներկայացնի ժամը 11-ին մինչև կեսօրվա մեր հավաքական համազգային երդումնակալությունը, կներկայացնի սահմանադրության հիմնական հոդվածները, որ մենք պաշտպանված լինենք սեփական օրենքով և իրավունքով։ Իսկ դրանից հետո մի օր մեր միասնությամբ, ոգով, ողնաշարով, քիչ խոսալով, շատ աշխատելով, մենք միասին ուղիղ կեսօրին ուրիշները փակված են լինելու անօրեն այդ արարողության մեջ, իսկ մենք բացօթյա հռչակելու ենք նոր Հայաստանի Հանրապետությունը։ Հետո շնորհանք երկու բար արդյունք և հավատամք, և նորից ժամը 5-ի նույն օրը կմիանանք և կդանենք մեր միասնական համազգային հաղթական երթը դեպի ժողովրդի իշխանություն, ժողովրդի իշխանություն։ Մեզ պետք չեն այլընտրանքային կամ զուգահեռ իշխանություններ, ունենք մի իշխանություն, և ըստ սահմանադրության դա պատկանում է հայ ժողովրդին, Հայաստանի քաղաքացին։ Մենք Արբլինին ձեր ձեռքի պիտի տանք, բոլորս անխտիր կազմենք աննախադեպ հզոր ուժ, և այդ ուժը աշխարհը պիտի արձանագրի, այդ ուժը պիտի բացի բոլոր ճամփաները դեպի մեր ավական, մեր հանրապետությունը, մեր սրբավայր հայրենիքը։ Այսօր իրար բարի գիշեր ասելով, պատրաստվելով ապրիլի 9-ին ուղիղ կեսօրվա մեր մեծ գործին, մեր բաբերի չտեսած պետության, մեր թերք չզնված թոռնիկների համար հայրենիքի գերդման արարողության անելու ենք միասին, իսկ հիմա այդ բարևը, այդ արևը, այդ խաղաղության և լույսի բանակը, որը համակելու է ողջ Հայաստանը, պիտի հիմա քայլի ուսուսի մեր ոստիկանների ուղեկցությամբ, մայթերով, հյուսիսային բողոդա, Հանրապետության հրապարակ, Ամիրյան, Պրոսպեկտ, և վերադառնալով հրապարակ ասելու ենք Աբիլի 9-ը
ուղիղ ժամը 12-ին հայրենիք Սպյուրք Արցախ ազգային միասնության տոն գեցե հայ ժողովուրդ գեցե Հայաստանը Այսօր Ռաֆի Հովանեսյանը ավարտեց իր ելույթը եւ Հաստորեն փակեց հանրավակը եւ այժմ հանրավակի մասնակիցները քայլելով պետք է գնան հյուսիսային պողոտայով եւ շրջեն քաղաքով մեկ հետո նորից վերադառնան Ռուսական հրապարակ, այո, նորից հիշեցնենք, որ փաստորեն ապրիլի 9-ին ժամը 11-ին նախատեսված է Նոր Հայաստանի երթմնակալության արարողությունը. Եվ ինչպես Ռաֆի Հովանեսյանը նշեց, քանի որ այդ օրը տոն է, ըստ էության պետք է նաև լինի գործադուլ եւ դասադուլ ողջ հանրապետությունում եւ հետեւաբար այդ օրը ոչ պետք է բոլոր բուհական հաստատություններում, դպրոցներում դադարեցվեն դասերը, ինչպես նաեւ կոչարից մանկավարժներին, ուսուցիչներին, աշակերտներին, բոլորին, ովքեր իսկապես ուզում են լավ կրթություն ստանալ, այդ օրը կրկին ներկա լինել ազատության հրապարակում, նաեւ հետաքրքիր է Ռուսան ընդհատեմ Ռոբիկ Հակոբյանի ելույթը, որ ասաց, որ հիմա իշխանությունները դեռ շանս ունեն։ Ռաֆի Հովանեսյանը նույնպես խոսեց այդ մասին, ես ուզում եմ հիշեցնել, նշեց, որ մինչև ապրիլի 9-ը ինքը պատրաստ է։ Մինչև ապրիլի 9-ը պատրաստ է լսել, եթե Սերժ Սարգսյանը ասելիք կունենա, ապա կարող է գալ եւ Մինչև ապրիլի 9-ը, եթե որևէ մարդ ասելիք ունի Սերժ Սարգսյանը կամ հայրապետը, ապա ինքը կլսի այդ ասելիքը, կգնահատի, ինչպես նաև կգնահատի այդ ասելիքի բացակայությունը։ Ըստ էության, ևս մեկ կարելի ասել հորդոր ներկայացրեց Սերժ Սարգսյանին, որ դեռևս շարունակում է սպասել, մինչև ապրիլի 9-ը կշարունակի սպասել։ Եվ հիմա դուք լսում եք Ռաֆի Հովանեսյանի շարժման քայլերը։ Այսօր առաջին անգամ թե չէ ազատության հրապարակում Արթուր Իսպիրյանը այդ երգիչ Եվ մենք Եվ հրայ նաև ես ունեմ Ռաֆի Հովանեսյանը անդրադառնալով ապրիլի 9-ի այդ հավաքին կարևորություն տվեց այն հանգամանքին, որպեսզի մարդկանց ազատ տեղաշարժի իրավունքը չխախտվի, ինչպես գիտենք, միշտ նման հանրահավաքների դեպքում դժվարություններ են ունենում մարդիկ մայրաքաղաք հասնելու եւ Ռաֆի Հովանեսյանը օրդորեց չսահմանափակել մարդկանց ազատ իրավունքը, ավելին կարծես թե մարդկանց այսպես հուշեց մեկ կամ երկու օր ավելի շուտ գալ մայրաքաղաք, փորձելով այդ կերպ խուսափել հնարավոր ճանապարհները փակել։ Այո, կարող ենք ասել, որ աստորեն Ռաֆի Հովանեսյանը ավարտեց իր այսպես մինչ ապրիլի 9-ին հանրավակների շարքը եւ ժողովրդին նախապատրաստեց այդ օրվանը ըստ էության կոչ անելով նրանց գյուղերից, քաղաքներից քայլել եւ գալ ազատության հրապարակ, իհարկե հայտնի չէ թե արդյոք մարդիկ կգան թե ոչ։ Հետաքրքիր էր Նիկոլ Փաշինյանի ելույթը, նա ասաց, որ պետք է ակնկալել այդ օրը ունենալ 700-800 հազար անգամ մինչև 1 միլիոն մարդ, ինչպես ինքը ձևակերպեց, քաղաքացիական մարդկանց օվկիանոս ունենալ, որը իրավիճակ կփոխի այդ դեպքում։ Ասենք, որ հիմա նաև Ռաֆի Հովանեսյանի աջակիցների մի մասը հավանաբար այս իրադարձություններին հետևում է ուղիղ եթերով, եւ մենք ենք հերարցակում, եւ նաեւ ուրիշ կան ուրիշ տեղական հերարցակողներ, եւ մենք գիտենք, որ հազարավոր մարդիկ փաստորեն նայում են այդ հերարցակումները։ Մենք հիշեցնեմ նաեւ, որ ապրիլի 7-ին երեկոյան ժամը 9-ին ուրեմն ունենք հատուկ հաղորդում, որ կոչվում է Google Hangout, որը անգլերեն լեզվով է։ Մենք հանդիպելու ենք Ռաֆի Հովանեսյանի հետ եւ քննարկելու ենք նրա հետ բոլոր այս հարցերը անգլերեն լեզվով։ Մեր անգլախոս ուրեմն
ունկնդիրների եւ սյուրքայերի համար գուցե, որոնք հայերեն չգիտեն։ Եվ նաև մենք լուսաբանելու ենք ապրիլի 9-ին ինագուրացիան։ Կլինենք երկու վայրերում եւ մարզահամերգային համալիրում, որտեղ պետք է երթվի Սերժ Սարգսյանը եւ նաեւ Ազատության հրապարակում։ Իդեպ չի բացառում, որ հենց նույն ժամին տեղի ունենա եւ Սերժ Սարգսյանի եւ Ռաֆի Հովանեսյանի նախաձեռնած երթմնակալության արարողությունները։ Եվ մենք խոստանում ենք բոլորին ձեզ, որ կներկայացնենք բոլոր կողմերը այսօրվա։ Այո։ Ձեզ բախտում ենք բարի երեկո, բարի գիշեր, տեսություն, ուր եթերում ձեզ համար աշխատում էին Ռուժանա Ստեփանյանը, Կարին Կարությունյանը, մեր օպերատոր եւ հաղորդումը վարում էր Հրաչ Թամրազյանը։ Ռուժան, մինչև ապրիլի 7-ը։ Մինչև այդ օրը։ Ապրիլ։ Տեսություն։